আপনি ঝোঁকেই রয়েছে ঝোঁকেই মেয়েকে ছোঁসা আপনি ঝোঁকেই আপনি কার না সে পাবে নিজের চলে তুমি ভোগ চুনেই বল কার না মারবে ու բաթ էլա երկու սարքսյան կարեն առաջի օրվանից ին առած քայլերով իր առած այն ամենն դաշան պահերով ըլնում է մեր հետ մենք կանով ենք մենք ամեն քայլը գնալու ենք որովհետեւ մենք այն չունենք խոսնելու ոչինչ չունենք ես ասեմ ես իմ ապրել չեմ ուզում բոլորին նրանա պասել ամսի 10-ը ծնունդը սա այդ օրվանից հետո ամս փոխվում ես ըլնում եմ դաշանի մարտած կա Են ապել է, որին սենյակում ամանալու, իմ ես մտելու է, իմ ես որողական աշտատան կանելու, մեզ կիլոմետր սարում զորով կայլելու է, մարմի տեսավ հետս վեկալելու է, ու գարյան նսկին իր համար տենավոն ծահացում տեղում, ու իր դու կարվել եք, կարվել եք, ոչ թե կարվել եք հինգերորդ պատերազմով, եք դրոններով ու ես միջով, եղել եք ավտոմատիկ կարվի մաստակից, ճիշտ է, դուք ես քննարկում չեք կարող, բայց բոլորս արել, ես արդի չեմ, միրոբորզո, միրոբե, ես պատերազմի մաստացել եք որպես պատերազմ անցածու, չէ, ընդառանա մաստացել, հա, բայց ինչի՞ չեք մաստացել դուք Այդինքն բոլորիս ամենակերպեկին չէ արսելեցի ասեմ տղան ավստացել է շատ բան դի ապաբան դրիս նո հիմա ես ասում ուրեմն ես կուզենամ թե կուզես մեր իրաց գալի համա զրոյան ես դես ասեմ ինչ է կարելը հավատե լուրջ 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 դիտակից մարտանցով ապչուրի եթե ինչ որ ինտեր գտնվի մեկը որ ունենա ճիշտ մոտեցում դա թե կուզ կարողա լինի նա փողը փողոց ավրոք տղան որը ավրի ճունես իրան բրթով արա իրավիճներ օգտագործել։ Այն բանի համար, որ ոնին հասկանան 20-ից ոչ ուսան։ Մեկ է մեկ աշ փոխելու իրավունք ունի։ Որոշ է, ցտե գերիներին։ Այս օգտակայինը ծովս Հայաստանն է։ Մենք իրավ կոորդինատորի մեր օբեկտով։ Հա, մենք եկել ենք դե դիշոպտիկին ասել որ մասպետեցում բարեկամ գոնե չբա։ Մեկ է առաջինը վերահսկիչը փակի։ Այդ որ ցեկուս երեխային քանում Ոչ հետան իրան հաստան, այդ ընթացքում ուր գնացի, քանի ա ցուրտ խփի, այդ հարկավիճոցների բացատրեք, այդ ընթացքում։ Մի հետ բուժեմ ասում։ Ո՞նց պետք է վարդույթ են ախր։ Այո։ Ինչ։ Ուզում եմ կադրոլը սկսեք